Սուրբ Գրիգոր Տաթևացի։ Խարոս խաչելության մասին։ Եթե ես բարձրանամ երկրից, ամենքին կկաշեմ ինձ մոտ։ Ինչ մեծ են քո գործերը, Տեր, եւ հույշ խոր են քո խորութները։ Ասում է Աստվածանման Դավիթը։ Իսկ առաքյալը հիանալով ասում է. Ով խորք մեծության եւ իմաստության ծո Ինչ անզննելի են նրա ճանապարները եւ անքննելի են նրա դատաստանները։ Քանզի ո՞ր միտք կարող է իմանալ կամ ո՞ր լեզուն պատմել թե ինչու բոլոր Արարածների մեջ միայն Մարթուն պատվեց եւ Արարեց իր падկերով։ Ան մահ հոգով, ինքնիշխան կամքով, բանական մտքով, կարկեց բոլոր երևացող էակների իշխան եւ տեր։ Նայev, երբ խախտեց պատվիրանն ու վտարվեց բնդղդutian երկիրը, խնամարեց մարկարներով, դասյարակեց օրենքով, պահպանեց հաշտակներով։ Եվ իլրումն ամենայնի նույն ինքը արարիչն աստված մարտածավ երկրի վրա, հայտնվեց մարմնով, խաչով եւ մահվան փրկեց մարդկանց եւ բարձրացրեց անմահության նախքին մինչ սասում էր երբ ես բարսլանամ երկրից ամենքին կկհաշեմ ինձ մոտ արդ այս ամենը խոր եւ անիմանալի խորութներ են թե ինչու ամենակարող աստված որ մի այս խոսքով առարեց ամեն ինչ քանզի ասած եւ եղան հրամայեց եւ ստեղծեցին իսկ մարդկանց փրկելիս մարտանալով փրկեց այնël խաչով եւ չարչարանքով մեծ ամառը մռավ եւ թաղվեց եւ ապահարություն առավ եւ մեզ կենթանություն բרקեւեց սակայն քանի որ դգիտությունն նան հավատություն է իսկ չի խնդրել հուսահատության նշան ոստի եկեղեցու վարդապետները առաջնորդված սուրբ փոխուց որը քննում է ամեն բան նաեւ աստծո հորությունները ըստ մեր կարողության ուսուսանեցին մեզ քրիստոսի մրթեղության պատճառը նախ Մարթը պատվի մեջ էր եւ չիմացավ հավասարեց ամբան անասուններին ասում է մարգարեն Անասուն կոչվում են նա, ով իմացական զորություն ունի, թե եւ մարթը այլ նա է ճշմարիտ մարթ, ով մտքով դասերակում է հոգին ու մարմինը Արթ աստված կամեցավ, որ մարթիկ ճանաչելով པ་շտեն իր իմանալի փառքը, սակայն նրանք չկարողացան, քանզի Անասունների պես ծկտեցին դեպի հողը։ Դրա համար բանաստված իր իմանալի աստվածությունը միավորեց եւ միացրեց մեր զգալի մարմնին եւ իրեն զգալի կերպով ցույց տվեց մեր անասնական աչքերին եւ զգալի գիտության հետ բարձրացրեց դեպի իր իմանալի փառքի ճանաչողությունը, այսպես է ասվում, անասուններին խարոզված։ Երկրորդ մարտիկ անմտացան գիտություններից եւ չգիտեին այլ կյանք կամ այլ աստված երկրից վեր այ պաշտում էին արծաթ ու ոսկի դրա համար հավիտենական կյանքը հայտնվեց մարմնով եւ հայտնեց հոգեւոր կյանքն ու ամենքի արարիչ աստծուն եւ հուսադրեց տանել արքայություն ու ժառանգել հավիտենական բարիքները երրորդ մարտիկ վայրենացան և աշտում էին իրենց նման մարդկանց պատկերները։ Եվ բանը մարմնով հայտնվելով մարդապաշտներին իրեն տվեց որպես մարդ աստված, և պատկերասերներին շնորհեց իր պատկերը։ Այսպիսով ընտելացրեց նրանց առաքյալների միջով։ Քանզի երբ հեթանոսներին ասում էին թե աստված անտեսանելի է, անհասանելի եւ անյութական, չէին ընդունում։ Իսկ երբ ասում էին թե մարդ է մեսնման եւ մեսը է շորջեց մես համար խաչվեց եւ երկինք համբարձվեց մես համար մեր աչքերի արչե հավատում էին ու աստվածパշտութիան գալիս։ 4 Մարթը քաղց ու ցարավ ուներ աստվածパշտութիան եւ մարդկային իմաստությամբ չեր կարողանում հասնել անհասանելիին ինչպես երևում է անարակի առակում որը մտքում ասում էր վեր կնամ գնամ իմ հոր մոտ։ Գնալ նայն նա է, որ հեթանոսները բաղձում էին աստծուն, եւ այդպես գնալով կարողացան հասնել ոչ միայն երկինքը եւ պաշտեցին դուսատուները։ Հայրը, հեռուից տեսնելով այս բաղձանքը, գտած եւ ընթരാջ եկավ նրան։ Այսինքն, Միացինը եկավ եւ մարմնացավ։ եւ մեր բնության պարանոցն ընկնելով, համփորեց եւ նմանվեց մեզ։ եւ ապա ինքը մեր անունից հաշտեցրեց հորը ուժգին արտասուկով եւ աղոտկով եւ որเปս парат ես մορթվեց իբրեւ մես համար կերակուր եւ ըմպելիք եւ այսպես իրենով հագեցրեց աստվածպաշտության ցարavn ու քաղցը քան զի մդկով եւ իմաստությամբ միշտ ճաշակում ենք մարդացial բանաստուն սրբելով ու փրկելով մեզ հինգերորդ Մարտնս հավատքին մեռել էր եւ ընկղմվել մեղքի մեջ։ Դրա համար եկավ Քրիստոս եւ երկուսն էր փոխեց։ Քանզի հավատքով կընդանացրեց եւ վերհանեց մեղքի ծովից եւ օրենք դրեց ոչ միայն խոսքով, այլ եւ գործով։ Ես սիրեցի եւ դու կսիրեսեք։ Ես խոնարվեցի եւ դու կխոնարվեսեք։ Ես մարմնովս թողեցի այս աշխարհը։ Եվ դուք, իբրեայ, քանզի ով կորցնի իր անձը, ինչպես ես կգտնի այն, ինչպես ես։ Եվ այսպես ազդու օրենքով, որ է խոսքով եւ գործով, յետ դարձրեց մեզ մեղքերից եւ ամբարշտություններից։ Աստուծոսի աստո փրկարար շնորհը ցաքեց բոլոր մարդկանց, որբեզի ուրանանք ամբարշտությունն ու աշխարհի ցանկությունները վեցերորդ Մովսեսի օրենքով ոչ ոք չեր կարող արթարանալ, քան զիհատուցումը մարմնավոր էր՝ խոստանոմերայի գիներ, ցիտենիներ, փափուկ կյանք։ Իսկ մեր Տերը գալով այդպիսի խոստումների հացսրեց մարդկանց եւ կարոզեց ուրանալ մարմինն ու ունեցվածքը, որเปզի կամավ ատելովանցավորները գտնվի մշտընջենավորը։ Դարձյալ մարմնի ճարչարանքը հույս ունի անմահության։ Իսկ Փապկության Վաղչյանը մահն է։ Այսպես մեզ ցույց տվեց ան մահկանքի հակունքը։ 7-րդ Մովսեսի օրենքը մարմնավոր էր։ Նրանց, որոնք կատարյալ չէին, մանուկների պես գաթով էր գերակրում։ Իսկ երբ մեր բնությունը զորացավ եկավ Քրիստոս եւ կատարյալ դարձածներից կատարյալ օրենք սահմանեց։ Կան զի ոչ մի այն արտաքին գործերին, այլ ե ներքին մտքերին եւ խորհուրդներին սահման եւ օրենք դրեց ասելով։ Մովսես նասած՝ մի շնացիր, բայց ես ասում եմ, թե մի ցնկացիր, քանզի երբ միտքը սրբվում է չար խորհուրդներից, այն ժամ հոգին եւ մարմինը նրան են հետեւում։ Սատանան է այդպեսը բացում մարդուն չար խորհուրդը միտքը գցելով։ Եւ գրգռալով մարմնի հեշտությունը իսկ Քրիստոս ուսուսանեց խորութների պատերազմը եւ գիտության ասպարեզը որով դյուրությամբ հաղթում ենք սատանային դուրս նելով մեղքի արմատը եւ ջղջախելով ճախ օցի գլուխը այսպես մարդն ամբողջովին նմանվում է երկնայիններին եւ նրանց դասակից եւ բաշնակից է դառնում 8-րդ Թշնամի սատանան խապում էր մարդկանց եւ սույգ չգիտեին որ սատանան է քաշում դեպի մեղքը այլ վերագրում էին մեր բնությանը Ոստի հայտնեց Քրիստոս եւ ցույց տվեց որ սատանան է մեր թշնամին Կանզի ինքն ապրեց անմեղ քրքերով եւ ցույց տվեց որ մարդկանց մեղանչելը ոչ թե բնուցնից է կամ ինքնիշքն կամ քից այլ թշնամուց որից չար թույնը ներարկում է մեր մեջ Արդ, եթե մեկը զգուշանում եւ զատում է բնական গিրքն ու 사տանայի ворогайթը, ուտում է ինչպես ծերը կերավ եւ չի megenչում։ Ննջում է աշխատում է եւ չի megenչում։ Իսկ թե որն է թշնամունը եւ որն է մերը, հայտնի է։ Աйна մենը որ բնական গিրք է եւ հարկավոր մերն է, իսկ ավելորտն ու չափից ավելին 사տանայինն է։ Դարcial այն ամենը, որ առանց հանդիմանության է, մերն է, իսկ որ հանդիմանությամբ է, սատանայինը։ Այսպես ճանաչեցին մարդիկ մեր կրկերը եւ քաշնամու որոգայթը եւ հաղթեցին նրան։ 9-րդ Սատանան մարդկային ցեղին հերածրել էր աստվածային գիտութունից եւ անմահության հույսից եւ քաղցրացրել էր նրանց աշխարի քաշտությունը։ Սակայն մարդիկ ունեին մահվան երկյուղն ու բնական առաքինությունները։ Աստված ողոսի հեթանոսները, որոնք օրենք չգիտեին, բնության պահում էին օրենքը։ Քրիստոս տեսնելով, որ մարդիկ բնական հոժարությամբ abstembum են 사տանայի ծառայության դեմ, ու հետևում են աստծո կամքին, հայտնվեց մարմնով, տվեց ճշմարիտ օրենք ու փրկեց նրանց 사տանայի բռնությունից։ 10-րդ Սատանան հակառակվում էր մեր դարձին առաստված եւ տեսակ տեսակ հնարներով ворогайտներ լարում մարդկանց առաստված գնալու դեմ ինչպես ասում է Դավիթը ворогайտներ լարեցին իմ ոթքերին իսկ բաննաստված մարդ դարձավ եւ անমেঘ կրկերով հաղթեց սատանային նաեւ իր մահվամբ խաչապայտին գամեց նրան որը հակառակ էր մեզ Եվ մջտեղից վերացրեց։ Նաև դիեզերկով մեկ սփրեց Սուրբ ոգին եւ այս կերպով ամենքին իր մոթ հավաքեց։ Քանզի երբ անմեղը որպես մեղավոր մեր մեղքերի համար մեռավ, մենք նրա շնորհով արդարացանք։ Եվ երբ արդարացանք, ընդունեցինք Սուրբ ոգին եւ Սուրբ ոգով ազատվեցինք սատանայի պատրանքներից։ Գնացինք դեպիննա Այժը ռանգեցինք մեր հայրենիքը, ինչպես ասաց, մեր տերը, երբ ես բարձրանամ երկրից ամենքին կկաշեմ ինձ մոտ։ 4 բանով է մարդուրի շին դեպի իրեն քաշում։ Նախ իմաստությամբ, ինչպես Սողոմոնը, ամենքը նրա մոտ էին գնում, ինչպես հարավհիտաքուհին։ Եվ նախ նրանով հայտնվեց իմաստությունը, որ դատաստան արեց երկու կանանց որ մերած ворթուն փոխեց կենթանի ворթու հետ այն គինը որը կամենում էր կիսել մանկանը նշանակն է հրիաժ օվրթի որոնք երկուսի բաժանեցին աստծո ворթուն այսինքն ասում էին սերելե հովսեփից եւ մարիամից բայց ճշմարիտ մայրը այսինքն հավատացյալները չեն բաժանում այլ խոստովանում են անսերմ ծնունդ միայն աստվածացնից դարսյալ հերցվացողներն ու քախկեդոնականները Քրիստոսին վայանում են երկու բնությունների եւ երկու ворթիների իսկ ուղափարները Քրիստոսին խոստովանում են մեկ դեմք մեկ ворթի եւ միավորյալ մեկ բնություն ույնպես եւ Քրիստոս, որ Աստծո իմաստություններ ամենքին քաշեց իր մոտ երկրորդ նա ով առատապարքեվե Ալեքսանդր Մակեդոնացու պես իր թակավորությունը mashtnatelov կբաժանի ворթեգիրներին։ Այնինչ Քրիստոս յուրական ճյուրին առանձնաբար է տալիս արքայությունը, ըստ եթեվial խոսքի, Երանի հոգովախկատներին, քանզի նրանցն է յերկնքի արքայությունը։ Եվ այնքան առատապարքիևեր, որ իր գանձատան բազում դռները բացեց, այն է երկու ձերքերը, երկու ոտքերը եւ կողը դրա համար է ամենքին քաշում է իր կողմը երրորդ ուժի համար ինչպես Դավիթը գողիաթին որը սավուղի զնքերով չկարողացավ կռվել այդ ծուպով եւ բարսակարով գողիաթը նշանակում է սատանան իսկ Դավիթ մանուկը քրիստոսն էր դավթի որդին սավուղի զնքը 5 օրենքներ որ հักծրեցին քրիստոսին, այսինքն թող պատությունը եւ այլն, եւ կրեց օրենքի զանրությունը, սակայն նրանով չփրկեց, այլ շնորհով։ Ցուպը խաչներ, իսկ པարսը աստվածացինա, կամ հոգին ու մարմինը եւ քարը աստվածությունա, որով զարկեց ու կործանեց նրան։ 4. Արտար դատաստան անելու համար Քրիստոս մესամար երեք կերպ դատաստանարեց Սատանայի հետ։ Նախ որ Սատանան Աստծուն ասում էր թե քո դատաստանով իննն է մարդկային ցեղը, կանզի դու ասացիր որ որն ուտեք, մահով կմեռնեք։ Իսկ Ադամը հանցանք գործեց ուստի մահապարտ է։ Քրիստոս պատասխանեց թե դու խփեցիր, այլ ոչ թե նրանք իրենց կամքով հանցանք գործեցին։ Երկրորդ Սատանան ասաց թե երբ մեկը երկար տարիներ տիրում է որևէ ագարակի այն դառնում է նրա սեփականը ահա այս 6000 տարի է որ մարդիկ իմնեն Քրիստոս պատասխանեց դա դի չհնանում նախ իմնային մարդկանց worth-իները եւ ես ստեղծեցի նրանց իսկ դու գողացար նրանց Երորդ Սատանան ասաց գշռելով գիտենանք թե մեղավորներն են շատ թե արդարները Քրիստոս պատասխանեց ավա կուրփատորը կտան պատասխանը նախաչը կշերք դարձրեց մի կողմում դրեց իր ճարչարանքները մյուս կողմում այն հոգիները որոնք դժողքում էին եւ իր ճարչարանքը ցած քաշեց քան զիածումն է ին ճարչարանքը մահն ու խաչը Եվ ամենքին երկինքան կանեց եւ ազատեց դժոխքից այդ մասին է ասում երբ ես բարձրանամ երկրից ամենքին կքաշեմ ինձ մոտ իսկ թե ինչու մեր Փրկիչը Քրիստոս խաչելավ եւ ոչ թե այ եղանակով մեռավ սա հামার վարդապետները բազմաթիվ պատճառներ են նշում որ ներկայացնում են 15 գլխով Նախ բարձրացավ խաչի վրա, ինչպես Թագավորը կարք է բարձրանում եւ բազմում բարձր դիր գահին։ Եվ խաչը Քրիստոսի ཐակավորությունն էր ու պսակը, դրա համար ուրախությամբ եկավ դեպի խաչը, կոչելով այն բաշակ եւ փարք հայր փառավորիր ինձ։ Հասավ ժամը, որ փառավորվի մարդու որդին։ Կանզի ինչպես բաշակն ուրախացնող է եւ սիրո պատճառ, այսպես ուրախացավ Քրիստոս, երբ խաչով բրկեց մեզ, մարդկանց սիրով արփեց խաչի վրա եւ պսակեց եկեղեցին։ Դա համար խաչելավ։ Ինչպես ասվում է երկերկոցում, տեսեք Սողոմոնարքային, որին իր մայրը պսակեց նրա սրտի ուրախության օրը։ Սողոմոն թարգմանվում է խաղաղություն։ Եվ Քրիստոս յեղավ երկնավորների ու երկրավորների ճշմարիտ խաղաղությունը եւ նա ամբողջան թակավոր է որ թակավորեց խաչի վրա եւ քեսայացավ երկրորդ խաչի մահն ավելի է համապատասխանում ադամի մեղքին քան այլ մահերը քանզի ինչպես ադամը ոտքով գնաց ձերքը մկնեց ցարին կերավ բտուղը եւ կորուստիան մտնեց ամբողջ մարդկային ցեղը Այսպես Քրիստոս ոդքով գնաց դեպի խաչ, իش ձերքերը տարածեց խաչապայտի վրա ու ճաշակեց դարը լեղին, եւ այդպես գտավ կորուսյալ մարդկային ցեղը։ Դրա համար խաչով մեռավ։ Երորդ։ Խաչի մահն առավել անարգ է, քան ամեն մահ, ինչպես ասում էր օրենքը, անիցիալ է ամեն ոկ, որ կախված է փայտից։ Դրա համար Քրիստոս կախվեց փայտից։ Եվ վերածրեց անեցկնու պատվական դարձրեց խաչի մահը։ Եվ անեցքը կրկնակի էր։ Մեկ նադամինա, որին ասեց անիցիալ լինի երկիրը քո արացի պատճառով փոշու տտասկ բուսնի քես։ Այն վերածրեց, երբ փշեփսակը կրեց գլխին եւ գերեզմանի հողը մտավ։ Եվ երկրորդ անեցքը օրենքիններ, որ վերածրեց կախվելով փայտից։ Vedat szitzain yev ornets mes vorpesi yete meke khachits gakhvi khachakits lini khristosin chorort barslatsav khachi vra vorpesi hervits tesnen achkov yev havatkov parkven inchpes mofsess nanapatum barslatsrets otsa kanzi ovkher havatkov nayumein pghnze otsin khaythogh otsa satkumer isk mart naprum դրա համար խաչը ելավ որเปզի հավատքով նայողներին կյանք շնորհի եւ ջախջախի իմանալի օծին ինչպես ասում երավետարանում մարդու worth-ին պետք է բարձրանա որเปզի ամեն ոգ ով հավատում է նրան չկորչի այլ ընթունի հավիտենական կյանքը հինգերորդ Իսրայելացիները բազմաթիվ եւ զանազան պատարակներ էին մատուցում սեղանի վրա, բայց չէին կարողանում փրկություն գտնել, քանզի այն ճկար օրինագեր։ Դրա համար Քրիստոս իրեն պատարակ մատուցեց խաչի սեղանի վրա, որเปսի կատարելով փրկիմես, որ պատարակների ճշմարտությունն էր եւ ավարտին հացցնի հին սեղանն ու պատարակները։ Անսի ինչպես թող պատվեց Քրիստոս, որպեսի վերացնի հрьяաների թող պատությունը, եւ տվեց մեզ ճշմարիտ սրտի թող պատությունը։ Նույնպես եւ պատարակվեց, որպեսի վերացնի հрьяաների հին պատարակները։ 6-րդ։ Իսահակի խոյը կախվեց Սաբեք цаրից, որը երկճյուղ էր, որ Քրիստոսի ճշմարիտ խաչի օրինակներ 3 կերպով։ Նախ ինչպես հայր Աբราհամը չխնայեց իր minipage որդուն այլաստծո սիրո համար մահվան մատնեց նույնպես եւ երկնավոր հայրը միածին որդուն մարդկան սիրո համար մատնեց խաչի մահվան երկրորդ ինչպես զոհ մատուցվեց խոյը եւ Իսահակ ազատվեց նույնպես եւ Քրիստոս անմեղ գարը մեզ համար մեռավ խաչի վրա զոհ մատուցվելով և մեր մարդկային բնությունն ազատվեց մեղքի եւ դժողքի կապանքներից։ 3. Ինչպես Աստված այն ժամ օրնեց Աբราհամին եւ երկիրը ժառանգություն հոստացավ նրան, նույնպես եւ Քրիստոսի խաչով մենք ողնուեցինք ամենայն հոգեւոր օռնութուններով ի Քրիստոս եւ դարցանք երկնքի արքայության ժառանգորդ։ Դրա համար խաչելավ Քրիստոս։ 7. Ոսկեվերան ասում է, որ Քրիստոս չմեռավ ծածուկ կամ տանը, այլ դրսում, խաչապայտի վրա, որเปզի նրա արյունը սրբի օթը եւ սփրվի երկրում ու երկիրը սրբի մեղքերից։ 8-րդ։ Նույն ոսկեվերան նասած, որ Քրիստոս նրա համար խաչ ելավ, որเปզի հայտնի դառնա, որ նրա մահն է երկնքի արքայության ճանապարը, ինչպես ասում է, երբ ես բարձրանամ երկրից ամենքից կքաշեմ ինձ ցոտ ինչպես հակոբը տեսավ սندوقը որի գլուխը երկինք էր հասնում եւ terre կանգնած էր նրա վրա իսկ հեշտակներն իջնում ու մրտիկ վեր էին ելնում սندوقը նշանակում էր խաչը եւ քրիստոս նրան կանבաց խաչով հեշտակներն իջան երկիր եւ մրտիկ քրիստոսի հետ երկինք ելան իններորդ Մյուսացին ասում է, որ Խաչին բևեռվեց, որเปզի հայտնի դարձնի, որ Դեր եւ Աստված է ամբողջ աշխարին, եւ տարածվեց քարակոգմ խաչի վրա, որเปզի հայտնի դարձնի, որ ինքն է աշխարի չորս կողմերի փրկիչը, եւ տարածեց հյուրցերքերը իր մոտ հravիրելով հрьяաներին ու հեթանոսերին։ 10-րդ Քրիստոս բարձրացավ խաչի վրա, որ այս օթի ԵՒ երկնքի եւ երկրի միջեւ սա այն է նշանակում որ հաշտության մի չնորթ եղավ աստծո եւ մարդկանց միջեւ 11-րդ վարդապետներն ասում են թե քանզի ինչպես հայրը ծեցում է իր որդիներին իսկ մայրը որ գթած է վահանիպես իրնով բարսպում է որթուն եւ իր վրա է վերցնում հործեցը այսպես հայր աստված կամենում է հարվածել մարդկանց մեղքերի համար Եվ Քրիստոս գտա ծեր մորպես ուստի մեզ վրա տարածվեց խաչին ինչպես վահան եւ մեր մահը որով մենք պարտական դարցանք մեռնելու իր վրա կրեց եւ մեռավ մեր փոխարեն ըստ եդևիալ խոսքի դերը կհատուցի ին փոխարեն 12-րդ Կանզի դևերի բնակավայրը, որ այս օթում է, ինչեվ աշխարի վերջը, եւ փորձում են մարդկան սուպատերազում, դրա համար օթում խաչի վրա բարձրացավ։ Աինը հայտնում թե իմ կրիվը մարդկանց դեմ չէ երկրի վրա, այլ ընդդեմ դևերի այս օթում։ 13-ը։ Մարդիկ تۆչորվում էին սատանայի փորձություններից, ուստի կանգնեցրեց խաչի նշանը, որเปզի Հովանան նրա Հովանուն երկու, ինչպես Եղիան նստեց Բևեկնի цаրի վրա եւ հנגստացավ, գերակրեց հրեշտակից ու զորացավ այնքան, որ 40 օրվա ճանապար գնաց, ինչեւ քորեբլերը։ Այսպես հավատացյալների հոգիները հנגստանում են Քրիստոսի Սուրբ խաչի Հովանուն երկու, ուտում են կենաց հացը, որը Քրիստոսի մարմինն է եւ ընպում են նրա կենթանարար արյունը։ Եվ դրանով հասնում են երկնքի արքայություն, քանզի ասաց. «Նա ով ուտում է իմ մարմինն եւ ըմպում է իմ արյունը, հավիտյան կապրի»։ Տասնչորրորդ։ Քրիստոսի խաչը նմանեցվում է հին օրենքին եւ համապատասխանում է առավել, քան այլ մահերը, ինչպես Մովսեսը խաչանից գավազանով չխկեց ծովը, այսպես եւ Քրիստոսը Խաչով չխկեց աշխարի մեղքիցովը եւ ընկղմեց իմանալի 파ราวոնին սատանային եւ իր ժողովրդին հանեց երկընքի անապատը Նայev երբ անապատում цаրավեցին եւ եկան մերա այն փայտով որ աստված պատվիրեց մովսեսին ջուրը քացրհամ դարձավ նույնպես եւ մարդկանց կյանքը որ դառներ ու դժվարին քրիստոս իր խաչով կոչ դադրեց ասպէս մովսեսը خاذածև տարածեց ձեռքերն ընդեմ ամաղեկի եւ պարտության մտնեց նրան նույնպես եւ քրիստոս տարածեց ձեռքերն ընդեմ սատանայի եւ հաղթեց նրան եւ խաչի բազմաթիվ այլ օրինակներ կան հին ուխտում դրա համար ճշմարտությունը խաչի ելավ Եվ ինչպես ասում է ոսկեբերանը, թե վայել չեր, որ Քրիստոս մեռներ, ինչպես Հովանեսը գլխատվելով, կամ ինչպես Եսային սողոցվելով, կամ ինչպես Երեմիան քարկոծվելով, այլ նա այնպես պետք է մեռներ, որ նրա ոսկորը չկոտրվեր եւ նրա անդամները չզատվեին։ Ոսկորը նշանակում էր Աստվացային անմահ բնությունը, որ չմեռավ։ Նայվները անդամները չզատվեցին, դա նշանակում է, թե քրիստոնյաները պետք չէ զատվեն միմյանցից մի ու ցրվեն, այլ սիրով միանան եւ միութիամ փոդավորվեն գլխին Քրիստոսին։ 15-րդ։ Խարակոğում խաչը նշանակում է Քրիստոսի դատաստանի աթոռը, երբ գայերկնից հոր Փարքով եւ բազմի դատաստանի աթորին Այժմ արեգակն ու լուսինը կխավարեն եւ աստղերը կցնցվեն ինչպես Քրիստոսի խաչելության ժամանակ։ Երկինքն ու երկիրը պիտի սասանվեն, վեմերը պատռվեն եւ հալչեն Քրիստոսի ահեղ ձայնի երկեւ։ Այժմ փագերեզմանները պիտի բացվեն եւ մեռելները հարություն պիտի առնեն։ Այժմ ողբուկոց պիտի անեն երկրի բոլոր ազգերը ինչպես Քրիստոսի խաչելության ժամանակ։ եւ այժմ կպատրվի երկնքի հաստատության վրա քույրը եւ կերեվա գերին լույսը այն ժամ երկնքում կծակի փրկչական խաչը եւ կկանգնի գողգոթայի վրա ուր խաչվեց այն ժամ կհիտնեն քրիստոսի չարչարանքի բոլոր գործիքները մեխերը գեղարդը յեգեգնը փշեպսակը քացախնու լեղին արյունը թուքը մեզ համար ապտակը կապանքները կողի պատրվածքը եւ մեխերի տեղերը քան զի մարգարեն ասում է պիտին նայեն նրան ում խոցեցին նախ որเปզի հայտնի դարձնի խաչողների ազգի դիրաստան լինելը Եվ երկրորդ, որเปզի հայտնի դարձնի իր երախտիկները բոլոր ազգերին։ Այդ օրը մարդկային ցեղը պիտի ամաչի, որ անարգեց խաչի նշանը։ Եվ այդ օրը պիտի բերքեն Քրիստոսի բոլոր հավատացյալներն ու խաչին երկրպագողները։ Նաև այն ժամ, ոманս պիտի կանգնեցնի իր աչ կողմում, ոманս ցախ կողմում, ինչպես ավազակները, որ նրա հետ խաչվեցին։ Եվ ինչպես սանարգանքով կորուստյան մտնեց Ծախակոգմյան ավազակն իր անհավատության պատճառով նույնպես Պիտիկորչեն մեղավորներն ու անհավատները եւ գնան հավիտենական հուրը եւ ինչպես Աչակոգմյան ավազակին մծրեց դ્રાխտ, քանի որ հավատաց եւ աղաչեց Քրիստոսին հişirin ծեր քարքայության մեջ այսպես եւ Աչակոգմյան իր հավատացյալներին գասի Եկեք իմ հոր քրտնալներ։ Ժառանգեցեք ձեր մայր պատրաստված արքայությունը, որին եւ մեզ բոլոր հավատացողների Սիրան բանը եւ Սուրբ նշանի երկրպագուներիս արժանացնի Աչակոգմյան ដասին եւ դրախտը ժառանգելուն Քրիստոս Հիսուս մեր Փրկիչը, որ օրհնյալ է իմ հոր եւ ամենա Սուրբ ոգու հետ։ Հավիտյանս։ Ամեն։